Արցախում սկսվել է պաշտպանության բանակի սպառազինությունները հանձնելու գործընթացը։ Այս մասին հայտնում է ռուսական խաղաղապահ զորախմբի Telegram-ի անալիքը։ Ի կատարման ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարության միջնորդությամբ ձեռք բերված ռազմական գործողությունների դադարեցման պայմանավորվածությունների սկսվել է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ստորաբաժանումների զենքի եւ զինամթերքի հանձնումը ռուս զինծառայողների հսկողության ներքո։ Բացի այդ, Ղարաբաղի զինված ուժերը լքում են իրենց դիրքերը եւ լախում կայացած հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակում։ Մինչ օրս հանձնվել է ավելի քան 800 հրազեն, նռնակ, ականանետ, հակատանկային կառավարվող հրթիռ և շարժական զենիթահրթիռային համալիր, ասվում է հաղորդագրությունում։ Ինչ կարծիք ունեք ՄԱԿ-ի անվտանգության նիստի մասին։ Համոզված եմ, մեր հայրենակիցներից շատերը կհայհոյեն անարդար աշխարը, որ ծախվել է ազերական նավթին, կանից են հայի բախտը, ուժեղի և թույլի մասին կխոսեն։ Ոչ, սիրելի հայրենակիցներ, մենք նավթին ու զենքին չենք պարտվել։ Կար ժամանակ, երբ մենք էինք ուժեղը, բայց մենք պարտվել ենք խելքի դաշտում, քանզի Արցախի հարցին մոտեցել ենք գավառական վարչական դատարանի մասին պատկերացումներով։ Այո, այո, մենք միջազգային իրավունքից մեզ դուրս ենք դրել։ Եթե նկատեք, բոլոր ելույթներում խոսվում է թղթերի մասին, որոնք միջազգային որևէ ուժ չեն ունեցել, հայկական կողմն է դրանք լեգիտիմացրել։ Ալմաթա, նոեմբերի 9, Բիշկեկ և բազմաթիվ այլ թղթեր, որոնք իրականում արտակնոցի թղթի արժեք չեն ունեցել միջազգային իրավունքի դաշտում։ Բայց հայկական կողմն է գավառական շուստրի փաստաբանի կարճամտությամբ Հայաստանն ու Արցախը տարել դարձրել այդ թղթերի պատանդը։ Մենք օրենքից դուրս ենք, ինչպես վերջերս ռուս դեպուտատներ ասել, Հայաստանը ապօրինի երկիր է։ Մարդը, որ մարդը երկիր ու քաղաքացիություն փոխելիս իր ծագումն ապացուցում է ծննդականով, աշխարհի ցանկացած երկրում այն հիմք է հանդիսանում։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ծննդական չունի, բոլշևիկյան ծննդականն էլ կորած է, քարտեզները Պուտինը չի տալիս, առաջին Հանրապետությունն ու Վիլսոնի վճիռն էլ ծաղրում եք։ Դե գնացեք ու ՄԱԿ-ում հետույքներդ պատրեք գեղջուկ վիճակով։ Հրաժարվել եք ձեր ծննդականից, ուրեմն այս վիճակին եք արժանի։ Ազերին մեզ օրենքի դաշտում է հաղթել, այ երևանյան փողոցներում կապիկություն անող սուտի փաստաբաններ։ Ձեր շեֆերի համար Հայաստանում լևի դատական գործեր եք շահել, գիտեք դա է իրավաբանությունը։ Մեր կարկառուն իրավաբանները բուհերում $50 զաչոտ նշանակող իդիոտներն են եղել, ահա հետևանքը։ Էլ նավթի ու զենքի անուն չտակ, սիրելի հայրենակիցներ, մեր բոլոր պարտությունները տգիտության պատճառով են, խոսելուց ամենակ գետ եք։ Մենակ փրկվել չենք կարող, ստիպված պետք է փրկենք նաև Ադրբեջանը։ Ի զարմանս հայության պետք է ասեմ, որ այս իրավիճակում ամենաբարդը Ադրբեջանի վիճակն է։ Արցախում միջազգային խաղաղապահների տեղակայումն առաջին հերթին անհրաժեշտ է Ալիևին, քանզի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը Ռուսաստանի սահմանակից երկիր է։ Ռուսների համար Ադրբեջանը քաոսի մեջ ներքաշել է ժամերի հարց է։ Շատ նուրբ և իրականում մեծ խաղի կիզակետում ենք և դեռ պարզ չէ, ով է մեր տարածաշրջանում թշնամի և ով դաշնակից։ Եվ այս մեծ խաղի մեջ ներառված են տարատեսակ լոկալ խաղեր, որտեղ կողմերի շահերը կարող են տարբեր լինել։ Մեկ խաղի մեջ նույն կողմերը դաշնակից են, մյուս խաղի մեջ թշնամի, տարբեր աստիճանների։ Այսպիսի հետաքրքիր իրավիճակ, երբ կարող է ստացվել այնպես, որ թշնամիդ քո դաշնակիցն է։ Ես այս մասին 5 գրառումներ ունեմ, մոտ 10 տարի առաջ արված, տարածաշրջանի իրական ճարտարապետության մեջ ամենաբնական դաշնակիցները Հայաստանը, Թուրքիան և Ադրբեջանն են։ Ցավոք, Թուրքիայի համար Ադրբեջանը ունի նույն արժեքը, ինչպես Ռուսաստանի համար Հայաստանը, սրանց գումարենք նաև Իրանը։ Մենք Ադրբեջանի հետ հայտնվել ենք այս վայրի եռյակի միջև։ Այդ իսկ պատճառով Ալիևը բարդագույն իրավիճակում է, մեկ սխալ քայլ և կմնա կրակի արանքում։ Արևմտյան խաղաղապահներն առաջին հերթին կփրկեն Ադրբեջանն ու Ալիևների կլանը, Արցախի հարցը այստեղ երկրորդային է։ Հայազուրկ Արցախը ձեռնտու չէ ոչ մեկին, մեծ խաղի մասին հաջորդիվ։
Ավարտվեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հերթական նիստը, որ հրավիրվել էր հայ-ադրբեջանական հակամարտության Արցախյան թեմայի առնչությամբ։ Այս անգամ արտահերթ նիստի նախաձեռնողն էր Ֆրանսիան, որն այդ քայլին դիմեց Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայից հետո։ Իհարկե, մեղմ ասած, շատ ավելի նախընտրելի կլիներ, եթե որոշակի կոնկրետ քայլեր կատարվեին մինչև ադրբեջանական ագրեսիան, այն կանխելու ոչ թե դա տեղի ունենալուց հետո ելույթներ ունենալու համար։ Մտածել, թե գերտերությունները տեղյակ չէին Արցախի դեմ նախապատրաստվող ագրեսիային, կլինի քաղաքական մանկամտություն։ Այդ ագրեսիան հասունացել է բավականին բաց ռեժիմում երկար ժամանակ և դա ակնառու էր դարձել անգամ շարքային որևէ քաղաքացու համար, որը շատ թե քիչ հետևում էր լրահոսին և բացարձակապես ավելորդ է խոսել տերությունների մասին, որոնք տիրապետում են ոչ միայն հետախուզական զորեղ հնարավորությունների, այլ նաև անմիջական շփումների մեջ էին Ադրբեջանի և Հայաստանի հետ։ Ի վերջո Հայաստանի իշխանությունը տևական ժամանակահազանգում էր հնարավորի մասին։ Այդպիսով քայլեր էին պետք ադրբեջանական ագրեսիայից առաջ, որովհետև հետո հնչող խոսքերը որևէ կերպ չեն փոխում այն հետևանքը՝ մարդկային կորստի, ցավի, տարածքային նոր կորուստների, պարտադրված քաղաքական պայմանների տեսքով, որ տեսավ Արցախի հայությունը։ Ինչու չարվեցին կանխարգելիչ քայլեր, ինչու չարվեցին քայլեր Արցախի ադրբեջանական բլոկադան չեզոքացնելու այդ հակամարտկային մոտ 10 ամսյա բլոկադայի համար Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու նպատակով։ Այստեղ հիմնականում հնչում է երկու դիտարկում։ Շատերն ասում են, թե Հայաստանը բավարար չափով չի գնում դեպի արևմուտք, դուրս չի գալիս ռուսական միավորումներից, հետևաբար ինչու պետք է պաշտպանեն Հայաստանին։ Բայց Հայաստանն այն միավորումների և կառույցների անդամ է նաև, որոնք հիմնված են այնպիսի համակեցության նորմերի վրա, որոնց շրջանակում էլ ակնկալել է, այսպես ասած, միջազգային հանրության և դերակատարների աջակցությունը։ Հայաստանը չի ակնկալել, որ որևէ մեկը գա և Արցախն ազատագրելով վերադարձնի Հայաստանին կամ ճանաչի Արցախի անկախությունը, այլ ակնկալել է քայլեր այն նորմերի շրջանակում, որոնք կազմում են միջազգային համակեցության հիմքը և որոնք խախտելու համար, օրինակ, Ռուսաստանը ենթարկվել և ենթարկվում է առարկայական գործունք կոշտ վերաբերմունքի ի տարբերություն Բաքվի։ Ի վերջո, միթե ակնկալում են, որ Հայաստանը պետք է իր վրա վերցնի առավել մեծ ռիսկ գնալ Ռուսաստանի դեմ, ըստ էության գնալ անուղակի, բայց Ռուսաստանին պատերազմ հայտարարելու ճանապարհով, որպեսզի արևմուտքը դրա դիմաց որևէ գործունք քայլ անի ընդդեմ Ադրբեջանի հայատյաց ագրեսիվ քաղաքականության։ Այստեղ, սակայն, կա երկրորդ դիտարկումը։ Խնդիրը պարզապես շահերն են և յուրաքանչյուր ուժային կենտրոն ունի իր շահը և սա նորություն չէ, և մենք որպես պետություն և հասարակություն պետք է հասունանանք և իմաստնանանք այդ պարզ ճշմարտությունը և նաև այդ պարզ ճշմարտության համատեքստում ուժային կենտրոնների շահերը հասկանալու համար։ Այդ շահերը շատ հաճախ ոչ թե արտահայտվում են հրապարակային հայտարարություններով, այլ քողարկվում, և այդ շահերը չեն ենթադրում Ադրբեջանի հետ հակադրություն, որովհետև դա նշանակելու է նաև հակադրություն Թուրքիայի հետ, իսկ դա նշանակելու է լրջագույն աշխարհակաղակական դիրքային խնդիրներ, թե Կովկասում, թե Մերձավոր Արևելքում, թե Կենտրոնական Ասիայում։ Ըստ այդմ, որևէ մեկը որևէ կերպ շահագրգռված չէ խանգարել Ռուսաստանի ձեռքով, ուղղակի թե անուղղակի մասնակցությամբ, լուրթ է բարձրաձայն համաձայնությամբ կատարվող ադրբեջանական գործողությունները կանգնեցնելով։ Չխանգարելը հետո անշուշտ կվաճառվի Ադրբեջանին, միաժամանակ Ռուսաստանը կհայտնվի հայ հանրության թիրախում, կվարկաբեկվի հերթական անգամ։ Իսկ ռուսները բնականաբար իրենց հերթին որևէ կերպ շահագրգռված չեն գնալ Ադրբեջանի և Թուրքիայի դեմ, այս դեպքում էլ արևմուտքի հետ իրենց դիմակայության բերումով։ Սա է այն, ինչ ըստ էության առկա է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում հնչած ելույթների ներքո, որոշների դեպքում մեզ համար բարեհունչ, որոշների դեպքում խիստ վրդով վեցուցիչ ելույթների ներքո։ Հայաստանն ունի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական բոլոր անդամների հետ առանձին խորքային, համակարգային, հայեցակարգային, հետևողական աշխատանքի անհրաժեշտություն, որտեղ կա մի գերխնդիր՝ թույլ չտալ, որ այդ աշխատանքը հայտնվի որևէ այլ անդամի կամ որևէ այլ ուժային խաղացողի կենսական շահերի հակադիր ռեժիմում։